Առաջին լրատվական շահանակումը աշխատանքն ուղիղ եթերում տաղավարում Արթուր Աղաբեկյանն է, բարև ձեզ։ Հյուրս խոսքի ազատության պաշտպանության կոմիտեի նախագահ Աշոտ Մելիքյանն է, բարև ձեզ։ Շնորհակալեմ մեր հրավերն ընդունելու համար։ Ուզում եմ խոսենք մի թեմայից, որի մասին վերջին շրջանում քննարկումների պակաս չկա, կարելի է ասել։ Խորհրդարանը, մասնավորապես քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը 67 կողմ ձայնով ընդունեց զանգվածային լրատվության մասին օրենքում փոփոխություն կատարելու նախագիծը։ Այս փոփոխություններով պետական մարմինը հնարավորություն է ստանում հարկ եղած դեպքում լրագրողին զրկել հավատարմագրումից։ Այս օրերին հատկապես ընդդիմադիր լրատվամիջոցների ներկայացուցիչները բարձրաձայնում են, որ սրանով իշխանությունը փորձում է լրատվամիջոցներին և ոչ ցանկալի լրագրողներին ճնշել։ Սա արդյոք նման փորձ է, պարոն Մելիքյան, հասկանանք համեցեք։ Ես կարող եմ շնորհավորել 67 ԿՊԱ-ական պատգամավորներին և շնորհավորանքս վերցնել ճակերտներին մեջ, որովհետև նրանք ընդունեցին մեդիային վերաբերող ևս մի օրենք, որը որ հակասում է ժամանակակից ժողովրդավարական մոտեցումներին և միջազգային փորձին։ Եվ շատ հետաքրքիր է, թե ինչպես են կիրառելու, և կիրառելու ընթացքում ավելի հստակ կերևա, թե ում դեմ և ինչ հիմնավորմամբ են իրանք ընդունել այս օրենքը։ Մեր կազմակերպությունը, խոսքի ազատության պաշտպանության կոմիտեի անձամբ, ես գործընկեր կազմակերպությունները, ի սկզբանե խիստ քննադատաբար են վերաբերվել այս փոփոխությանը և ընդգծել, որ սրա հիմքը դրվեց դեռ անցած տարվա դեկտեմբերին ընդունված շատ ավելի ծավալուն լրացումների և փոփոխությունների միջոցով, այսինքն 21 թվականի դեկտեմբերին էր, որ զանգվածային լրատվության մասին օրենքում ծավալուն փոփոխություններ իրականացվեցին և այնտեղ արդեն իսկ դրված էր լրագրողների հավատարմագրման դադարեցման ուրեմն մոտեցումը, այդ գործընթացը, և ուղղակի այն ժամանակ շատ ավելի լուրջ խնդիր կար այդ օրինագծում, ես հիշեցնեմ, որ փորձեր կատարվում ներմուծել արգելքը լրագրողների և լրատվամիջոցների համար օգտագործելու անանուն աղբյուրները կամ հղում կատարել նրանց, և ամբողջ լրագրողական հանրության ուշադրությունը հենց այդ խնդրի վրա է, և այն ժամանակ շատ թեժ բանավեճեր տեղի ունեցան, որի արդյունքում մի փոքր հաջողություն եղավ, և օրենքի հեղինակները ուղղակի դիմեցին Եվրոպայի խորհրդին փորձագիտական եզրակացություն ստանալու համար, և երբ այդ դրույթի վերաբերյալ ստացվեց բացասական փորձագիտական եզրակացություն, իրենք փաստորեն հրաժարվեցին այդ մտքից և արեցին այն, ինչը մենք ի սկզբանե առաջարկում ենք, այսինքն լրագրողը և լրատվամիջոցը իրավունք ունի օգտվել ցանկացած աղբյուրից, եթե պատասխանատվությունը վերստում է իր վրա։ Հիմա դեռ այն փոփոխությունների ժամանակ, երբ ես նկատեցի մի դրույթում, որ նախատեսվում է մերժում, դադարեցում հավատարմագրման, առաջարկեցի հանել դա, բայց ցավոք իրենք ականջալուր չեղան և այդ տողը նույնպես անցավ, բայց տրավաբանական ավարտին այդ մոտեցումը չէր հասվել, և օրենքի մեջ այս 6 ամսվա ընթացքում կար կազուս, հակասություն, ստացվում էր, որ դադարեցման գործընթացը, պետական մարմնում հավատարմագրման դադարեցումը նախատեսված էր, բայց չէին գրել, որ պետական մարմինը կարող է դադարեցնել լրագրողի հավատարմագրումը, և իրենք հիմա ամիսներ հետո հասկացան, որ այդտեղ բաց թողում է իրականացվել, և հիմա լրացնում են, բայց կրկնում եմ, հիմքը, արմատները այս բացասական փոփոխության, այս ես կասեի ռեգրեսիվ փոփոխության դրվեց դեռ դեկտեմբերին։ Ես համոզված եմ, որ եթե այս օրենքի նախագիծը նույնպես ուղարկված լիներ Եվրոպայի խորհուրդ
եւ այնտեղից փորձագիտական եզրակացություն բացասական հաստատ բացասական վերաբերմունք կլիներ, որովհետեւ հիմա առհասարակ լրագրողների հավատարմագրման ինստիտուտը համարվում է ռուդիմենտ, հնացած ինչ որ մի երևույթ, որը որ հարիր էր ասենք նախորդ տասնամյակներին կամ միգուցե հայերին, եւ հիմա կամ աշխատում են շրջանցել այդպիսի ուրեմն գործընթացը, կամ այն մաքսիմալ դյուրացնում են, բացառելով հավատարմագրումից զրկելու գործընթացը։ Ես այսպես համոզված չէի խոսի դրա մասին, եթե ինքս ուսումնասիրած չլինեի այդ հարցը, ուղղակի վերջերս ես 10 միջազգային փորձագետների հետ հարցազրույցներ եմ անցկացրել, եւ հարցազրույցների թեմաներից մեկը նաեւ հավատարմագրման ինստիտուտի կազմակերպումն էր, եւ ասեմ, որ ասենք նույն Էստոնիայում փորձագետը ասաց, որ սա իսկապես ռուդիմենտ է եւ մեզանում գրեթե դա արդեն չի օգտագործվում, եւ հավատարմագրման ինստիտուտը կիրառվում է միայն շաբաթը 1 կառավարության ասուլիստների ժամանակ։ Տեսեք, մեզ մոտ շատ փորձագետներ ասում են, որ հավատարմագրման ինստիտուտը պետք է գործի միայն խորհրդարանում։ Այո, պետական մյուս կառույցներում դրա ոչ անհրաժեշտությունը կա, ոչ էլ արդյունավետությունը։ Այո, եւ այս առումով ես համամիտ եմ, որ մեզանում միայն խորհրդարանում իմաստ ունի, որովհետեւ ցանկացողները շատ-շատ են, միգուցե տարածքի խնդիր կա եւ այլն անվտանգության, եւ մնացած տեղերում արդեն ըստ էության դրա անհրաժեշտությունը չի էլ լինում, բացի դա հավատարմագրման կազմակերպման տարբեր ժամանակակից ձևեր կան, որ շատ դյուրացնում է գործընթացը, մասնավորապես նույն Էստոնիայում փորձագետը պատմում էր, որ հիմնականում այդ ասուլիստների համար հավատարմագրված են 10 համապետական սփռման հեռուստաընկերություններ, ռադիոընկերություններ եւ թերթեր, մնացածը հենց այդ օրը օնլայն ռեժիմով ուղակի հայտ են ներկայացնում, որ մենք ուզում ենք գանք եւ այս ասուլիստը լուսաբանենք, եւ այնտեղ կա լիմիտ, հենց որ լիմիտը ավարտվում է, արդեն հնարավոր չէ, և առհասարակ եթե կողքի Լիտվայում նայենք, օրինակ այնտեղ հենց օրենքում գրված է, որ հավատարմագրումը ոչ թե պետական մարմինների իրավունքն է, այլ լրատվամիջոցների իրավունքն է, եւ եթե լրատվամիջոցը ուզում է կոնկրետ լրագրողին ուղարկել եւ հավատարմագրել, ապա պետական մարմինը պարտավոր է դա անել, զրկելու գործընթաց առհասարակ գոյություն ունի։ Էլ չեմ ասում, որ էլի օրենքում գրած է, որ որևէ պետական մարմին չի կարող ընդունել եւ հաստատել հավատարմագրման կարգ, մինչեւ որ լրագրողական կազմակերպությունը կամ լրագրողական հանրույթը իր համաձայնությունը այդ դրույթներին չտա։ Եթե առարկում է, ուրեմն դա չի կարող ընդունվել։ Եվ առհասարակ հավատարմագրումը պետք է չդիտարկվի որպես լավություն լրատվամիջոցին, ինչը մեզանում հետ խորհրդային շրջանում բոլոր ժամանակներում այդպես էլ եղել է եւ հիմա էլ է։ Չգիտես ինչի պետական մարմինը դա դիտարկում է որպես լավություն լրագրողին եւ լրատվամիջոցին, եւ համարում է, որ ինքը պետք է թելադրի, թե ինչ պայմաններում նա պետք է աշխատի։ Մինչդեռ հավատարմագրման ինստիտուտը այն բանի համար է, որպեսզի պետական մարմինը համապատասխան, այսպես բարենպաստ պայմաններ ստեղծի լավագույնս իրենց գործունեությունը լուսաբանելու համար։ Եթե մենք հիմա տեսնենք, հասկանալի է, որ այո, հավատարմագրված լրագրողներից մի քանիսը թույլ են տվել ոչ կորեկտ էթիկան խախտող վարքագիծ, բայց չի կարելի 1-2 լրագրողի պատճառով օրենք փոխել եւ ամբողջ այդ համայնքին ուրեմն սահմանափակումներ դրանց համար կիրառել։ Ես կարծում եմ, որ սա լուրջ մոտեցում չէ, սա սխալ մոտեցում է եւ պետք է վերանայվի, եւ վերանայման ուղիները ճիշտ ասած ես տեսնում եմ, երևի թե դուք տեղյակ եք, որ մի շարք լրագրողական կազմակերպություններ ուղղակի համարում են, որ հայաստանյան մեդիա օրենսդրությունը պետք է հիմնովին բարեփոխվի, և այդ գաղափարի շուրջ մենք ունեցել ենք քննարկումներ, բանավեճեր եւ այլն,
եւ հիմա արդեն աշխատանքներ են սկսվում այդ բարեփոխման հայեցակարգը պատրաստելու ուղղությամբ ու առհասարակ որպեսզի այդ պայմանավորվածությունները չմնան օդում մենք հուշագիր ենք ստորագրել այսինքն խորհրդարանի գլխադասային հանձնաժողովի նախագահը արտադատության փոխնախարարը եւ ես 10 լրագրողական կազմակերպությունների առումից հուշագիր ստորագրեցինք որ որևէ օրենք այսուհետ չի ընդունվի որը որ վերաբերում է զրույցներին իհարկե չի ընդունվի մինչեւ որ արդեն գաղափարի պահից չքննարկվի լրագրողական կազմակերպությունների եւ լայն լրագրողական համայնքի հետ եթե այնտեղ հաշվի չի առնվի առաջարկությունները, դիտողությունները եւ այլն, ու առհասարակ եթե այդ փաստաթղթերը կմշակվեն առանց լրագրողական կազմակերպության, այսինքն մենք պետք է գաղափարի փուլից քննարկումներին մասնակցենք եւ բուն օրենքի նախագիծը պատրաստելու գործընթացին նույնպես մասնակցենք եւ կարծում եմ սա կարող է նպաստել նրան, որպեսզի Հայաստանում չընդունվեն այնպիսի ռեգրեսիվ օրենքներ, որոնք որ ընդունվել են վերջին տարի ու կեսվա ընթացքում եւ որպեսի միջազգային կառույցները քննադատության չենթարկեն Հայաստանը եւ Հայաստանի վարկանիշը այդ առումով չիջնի։ Նախագիծը լրագրողական հանրության հետ քննարկում անցել էր։ Ուրեմն ես ասեմ, որ Էլի վերադառնամ դեկտեմբեր ամսվա այդ ծավալուն փոփոխություններին այն ժամանակ այո այդ օրենքի նախագիծը ուղարկվել էր մեզ մենք մեր կարծիքը ներկայացրել ենք համաձայնվել են չեն համաձայնվել եւ այլն հետո դա ուղարկվեց ինչպես ես ասացի Եվրոպայի խորհուրդ եւ մենք որոշ արդյունքների հասանք այս մի քանի ուրեմն բառից կազմված փոփոխությունը ինձ հետ կոնկրետ չի քննարկվել եւ ասեմ որ սա շրջանառության մեջ դրվեց նախքան այն գործընթացը որը որ մենք նախաձեռնեցինք այդ հուշագրի ստորագրում պայմանավորվածություն համատեղ ջանքերով ստեղծել ուրեմն հայեցակարգը փոփոխությունների Եվ սա անկեղծ ասած ես նույնիսկ համարում եմ տեխնիկական լրացում այն փոփոխությունների, որոնք որ կատարվեցին դեկտեմբերին։ Եվ մի քիչ նույնիսկ ես զարմանում եմ, որ լրագրողական հանրությունը հենց այս պահին այս փոփոխության հետ կապված խնդիրները բարձրաձայնեց, մինչդեռ այն ժամանակվանից էր պետք եւ մենք զգում էինք այդ համերաշխության պակասը եւ ստացվում էր որ այո այն օրենքի նախագծում նախատեսվում էր լրագրողների հավատարմագրման դադարեցում եւ որեւէ այդպիսի լուրջ առարկություն չկա մենակ հանկարծ Մելիքյան Աշոտը կամ չգիտեմ Բարիսլավ Սարդյանը կամ Նունե Սարգսյանը ասում են ես ինչ եք անում որ ոնց որ սպիտակ ագրավ դիզայն եւ այս առումով իհարկե շատ հաճախ մինչև դանակը ոսկորին չի հաստում մեր գործընկերները ոտքի չեն կանգնում միջդեռ ասում եմ այն ժամանակվանից պետք էր սատարել մեզ մենք պայքարում էինք բայց կրկնում այնքան էլ այդ սատարումը չզգացինք այդ նույն գործընկերները նաև նշում են որ այս նախագիծը հանրության դեմ է որովհետև լրագրողները բարձրաձայնում են հասարակության հուզող խնդիրները եթե խաթարվում է լրագրողի գործնեությունը իհարկե այդտեղ նաև հանրության իրավունքն է խախտվում մասնավորապես բազմակողմանի եւ օբյեկտիվ տեղեկատվություն ստանալու տեսանկյունից բայց նաև մեր լրագրողական հանրությունը պետք է հասկանա որ ինքը որևէ առիթ պետք է չտա որպեսզի պետական մարմինները ասեն այ դուք այս խախտումներն եք անում դրա համար չնայած այստեղ կրկնում եմ շատ ամեն իրավիճակ պետք է առանցին դիտարկվի եւ այս առումով ասեմ որ նույն եվրոպական փորձագետները ասում էին որ հավատարմագրումը ընդհանրենը պրոցեդուրա է որը որ նման է դուռ բացելուն ուղղակի
ուրեմն պետական մարմինը դուրը բացում է, որպեսզի լրագրողները մտնեն եւ աշխատեն։ Բայց հասկանալի է, որ հյուր գնալուց, երբ մեր արչեվ դուրը են բացում, մենք չենք գնում եւ ոտքերը չենք դնում սեղանին, չէ՞։ Հիմա որոշ լրագրողներ, երբ տեսնում ես իրենց գործելավոճը, աշխատավոճը, հենց այդպես էլ վարվում են, այնտեղ իրենց վարքագծի մեջ պրոֆեսիոնալ էթիկայի կամ ուղղակի մարդկային էթիկայի որևէ նշուլ չկա, եւ ակնհայտ է ինձ համար, որ խորհրդարանը փաստորեն 1-2 այդպիսի գործողությունների, այդպիսի լրագրողների գործողությունների ի պատասխան այսպիսի օրենք փոխեց, որը որ կրկնում եմ, դա լուրջ չէ, մի քանի հոգու համար օրենք փոխել եւ սահմանափակումները կիրառել ամբողջ համայնքի առջեւ, այդ մի քանի հոգու հետ, այդ մի քանի հոգու հետ բազմաթիվ այ առանցին պետք էր աշխատել իրենց խմբագրության հետ, եթե դա էլ չի օգնում, նաեւ կա այլ մեխանիզմներ, անկեղծ ես ասեմ, որ այդպիսի մի քանի դրվակ ես ուղարկեցի մի գործընկերոջ, Արտասահմանյան, փորձագետներից մեկին, եւ նա այսպես նայեց, ասում է, այո, դժվար է պատկերացնել, որ մեր խորհրդարանում այսպես պահի իրեն լրագրողը, բայց ասում է, խնդիր չի, եթե նույնիսկ այսպիսի լրագրողներ լինեին, մենք պետքա չէինք կիրառի ուրեմն դադարեցման գործընթացը, ուղղակի այդ լրագրողը մեր խորհրդարանում իրեն ավելորդ կզգար, որովհետեւ ոչ մեկը այսպիսի ոչ կորեկտ, այսպիսի ոչ լրագրողին ոչ հարիր պահվածքով չի ուզենա նրա հետ շփվել, եւ ասում եմ, կարծում եմ, որ եւ ընդդիմադիրները ուղղակի կարհամար էին այդպիսի լրագրողին, եւ իշխող խմբակցության ես հարցրեցի, իսկ դա դուք չեք դիտարկում որպես խտրական մոտեցում, ասում են ոչ, որովհետեւ այստեղ ոչ թե բովանդակություն տրամադրելու խնդիրն է, այլ շփվելու կուլտուրայի, ասում եմ, մենք իհարկե նկատում ենք այդ ամենը որոշ լրագրողների կողմից, բայց կարծում եմ այդ 1-2 անձը կամ դեպքը չի կարող հիմք հանդիսանալ այսպիսի որոշումներ կայացնելու համար, ամեն դեպքում կապրենք, կտեսնենք, թե ինչպես են կիրառելու դա, բայց որ սա այս փոփոխությունը, ծանր վիրավորանքի քրեականացումը, վիրավորանքի եւ զրպարտության համար փոխհատուցման վերին շեմի երապատկումը, այս ամենը փորձենք ամենայն դեպս վերանայել, դա միանշանակ է եւ դա պետք է ամրագրվի եւ հայեցակարգում եւ ապագա օրենքներում։ Այսինքն նաեւ մտավախություն կա, որ այս փոփոխությունը բացասաբար կանդրադառնա մամուլի ազատության ոլորտում Հայաստանի միջազգային վարկանիշի վրա։ Մենք գիտենք, որ թե գույները շատ եմ խտացնում։ Չէ, կարող է իհարկե սա բացասաբար անդրադառնալ, մենք գիտենք, որ ասենք վիրավորանքի, ծանր վիրավորանքի քրեականացման առիթով մի շարք լուրջ քննադատություններ են եղել, այդ թվում Եվրոպայի խորհրդի խորհրդանական վեհաժողովի ընդունած բանաձևում, Freedom House-ի ուրեմն գնահատական դեր շատ խիստ քննադատական, Amnesty International-ի եւ այլն, և հաստատ այս սա նաև, եթե դիտարկվի, իհարկե քննադատական մոտեցում կարող է լինել, և կարծում եմ, որ այդ կազմակերպությունները իրենց տարեկան զեկույցներում կանդրադառնան և բացասական գնահատական կտան, ինչը որ հասկանալի է, որ ցանկալի չէ, այսպիսի մի շարք բացասական գնահատականներով ի վերջո իջնում է նաև վարկանիշը երկրի, այնպես որ մենք ուշի ուշով հետևելու ենք, թե ինչպես է սա կիրառվելու։ Իհարկե ես կոչ կանեի լրագրողական հանրությանը նաև շատ ուշադիր հետևել, թե այս օրենքի փոփոխությունից հետո որքանով կփոխվեն պետական մարմինների կողմից պատրաստվող այդ կարգերը հավատարմագրման, և պետք է ամեն ինչ անել, որպեսզի դրանց մեջ չլինի այնպիսի դրույթ, որը որ կհակասի օրենքին կամ համընդհանուր ընդունված միջազգային պրակտիկային, չէ՞, որ եթե մենք այսօր այսպես հանդուրժում ենք, որ
լրագրողի այդ վարքի համար կարելի է սահմանափակումներ մտցնել, վաղը մյուսօր կարող են հակուկապի պատճառով ասել դու չես համապատասխանում, այն մյուսօրը եթե ասենք ինչ որ մի իրոնիայով հարց լինի, թե բա էս ինչ հարց ես տալիս, եւ հետո թե բա էս ոնց ես դու լուսաբանում մեր գործնեությունը, այսինքն կարելի այդպես իջնել մինչեւ բովանդակությանը, թե ինչպես է լուսաբանվում օրինակ խորհրդարանի գործնեությունը, եւ այս առումով իհարկե մտահոգիչ է եւ չի կարելի սա հանդուրժել։ Պարոն Մելքյան, շնորհակալ եմ դիտարկումների համար։ Ես եմ շնորհակալ։ Մեր հեռուստադիտողներին հիշեցնեմ, զրուցում էի Խոսքի ազատության պաշտպանության կոմիտեի նախագահ Աշոտ Մելիքյանի հետ։